tesidos μαζί πάρουν εσουσέ. Ένα ζέρεν κρυασί, μίτια και γυζέ. Του τσιπνάει μου η σκαλά, η ψηρομικά. Հայրենասիրությունը չպետք է տեղայնացնել, հայրենասիրության հիմքերը պարզապես պետք է փնտրել այն տեղ, որտեղ ծնվում ու դաստիարակվում է մարդը։ Եթե մարդը իր ծննդավայրը չի սիրում, չի կարող սիրել և հայրենիքը։ Մեկն առանց մյուսի առ ոչինչ է, սա եւս բնության օրենքն է։ Վանաձորը հայրենասերների քաղաք է, Վանաձորը քաղաք է, որտեղ սերունդների դաստիարակությունը յուրաքանչյուր ընտանիքում, բակում, մեծ ու փոքր կրթօջախում առաջնային է, հայեցի դաստիարակությունը պարտք, որը պատասխանատվությամբ կրում են մեր օրյա մտավորականները, ովքեր մնում են հայրենիքում, որովհետև գիտեն դրա արժեքը, մնում են իրենց քաղաքում, որովհետև ծառայում են այդ քաղաքին, ծառայում են գիտելիքով, ծառայում են ապագային, որը առավել լավը դարձնելու համար պետք է պարզապես մնալ։ Մենք խրամատներում ճակատ տալով կպահենք պետությունը, բայց ակամա հեռանալով արդեն այս խաղաղ կյանքից, հայրենիքը թողնելով, այդ ժամանակ պարտություն կգրենք։ Ես ուզում եմ, որ վանաձորցին չհեռանա վանաձորից, հայաստանցին չհեռանա հայաստանից։ Իսկ եթե չենք հեռանում, ուրեմն պետք է փնտրենք ու գտնենք մեր առաքելությունը, ուղղակի կամ անուղղակի ձևով նպաստենք քաղաքին, չակնկալելով ոչինչ ավելին, քան տերը լինելու հպարտությունը։ Մի հարցրու, թե քո քաղաքը ինչ կարող է անել քեզ համար, այլ ասա, թե դու ինչ կարող ես անել քո քաղաքի համար։ Դա ես կարծում եմ, եթե կյանքի բանաձև ընտրի յուրաքանչյուր ոք, ապա այդպես և քաղաքը կշահի, և յուրաքանչյուր մարդ։ Այնպես որ ձեր հարցի պատասխանը հենց այդ էր, որ ես, այո, ես ուզում եմ հավատալ, որ ես ի վիճակի եմ Վանաձորը սրտումս կրել։ Վանաձորցին պարտավոր է հավատալ, որ այո, ի վիճակի է Վանաձորը սրտում կրել։ Վանաձորցին առանց Վանաձորի անհայրենիք է, Վանաձորն առանց Վանաձորցու հայրենիք չէ, այլևս։ Պետք է դու արժանի լինես Վանաձորը քո սրտում ունենալու։ Այնքան մեծ սիրտ ունենաս, որ կարողանաս տեղավորել Վանաձորը քո սրտում։ Այսինքն, այսպես բան հավակնոտ կարող է թվալ Վանաձորը, պետք է արժանի լինես, որ Վանաձորը կարողանաս տեղավորել քո սրտում։ Վանաձորը քեզ տեղավորել է իր մեջ, դու էլ պետք է կարողանաս քո մեջ տեղավորես Վանաձորը, եւ ինձ համար Վանաձորը ամեն ինչ է։ Արման Բերնեցյանը ծնվել է 1979 թվականին Գիրովականում մանկավարժի ընտանիքում։ Դպրոցն ավարտելուց հետո սովորել եւ ավարտել է Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտի պատմաշխարհագրական ֆակուլտետի պատմության բաժինը, որն ավարտել է գերազանցության դիպլոմով։ Ուսանողական տարիներին ակտիվորեն ներգրավված է եղել երիտասարդական հասարակական գործունեության մեջ։ 1999 թվականին հիմնադրել եւ գլխավորել է Վանաձորի քաղաքային ուսանողական խորհուրդ կազմակերպությունը, որը ներառում էր այդ ժամանակ քաղաքում գործող բոլոր բարձրագույն եւ միջին մասնագիտական ուսումնական հաստատությունների ուսխորհուրդները։ 2001-2003 թվականներին ծառայել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերում որպես դասակի հրամանատար, հենակետի պատասխանատուի պաշտոնով մարտական հերթապահություն է կազմակերպել հայ-ադրբեջանական սահմանային հատվածներից մեկում։ Զորացրվել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի պահեստազորի սպայի կոչումով։ 2003 թվականից նախ մանկավարժություն, ապա պատմություն է դասավանդում Վանաձորի պետական համալսարանում։ Դեռևս ուսանողական տարիներից հեղինակել է մի շարք գիտական և հրապարակախոսական հոդվածներ։ Այժմ աշխատում է Արցախյան շարժմանը նվիրված մենագրության վրա։ Անցել է մի շարք մասնագիտական վերապատրաստումներ, այդ թվում Միացյալ Նահանգներում։ Գիտամանկավարժական գործունեությանը զուգահեռ երբեք չի դադարել զբաղվել հասարակական քաղաքական գործունեությամբ։ 2007 թվականից անդամակցել է Հայաստանի Հանրապետական կուսակցությանը։ Բերնեցյանը իր ողջ գիտակից կյանքը համարում է ծառայություն առանց կեղծիքի, կյանք, որը մտավորականը ապրել է փորձելով ոչինչ պակաս չանել։ Նվիրումը պետք է լինի անմնացորդ։
18-րդ դարի ֆրանսիական գործիչներից մեկը ասում էր, հայրենիքի համար եթե պակաս է արված, ուրեմն ոչինչ չի արված։ Դա կարող է թվալ մաքսիմալիզմ է, բայց եթե Վանաձորի քաղաքի համար ես նաև այդպես եմ բանում, պատկերացնում բնաբան, եթե ինչ-որ բան պակաս է արված, ուրեմն ոչինչ չի արված, ամեն ինչ պետք է անես, այն ինչ որ քո ձեռքից կգա, իսկ երկրում եմ կարևորը, որ կեղծիկ չլինի, կարևորը գլուխ պահել չլինի։ Հայաստանի պետականությունը հիմնված է առողջ տարերի վրա, ասում է Բերնեցյանը։ Խնդիրները գուցե հենց նրա համար են, որ մարդը շեղվի իրական առաքելությունից, բայց պետք է հիշել, որ Վանաձորի հետ անդառնալի ոչինչ չի պատահել։ Վանաձորցին կարող է լուծել խնդիրները։ Պարզապես Վանաձորը պետք է սիրել բարձրաձայն, վարակիչ սիրով։ Համենայն դեպս խնդիրներ մենք ունենք, որոնք սակայն լուծելի են, փառք Աստծո, այնպիսի խնդիրներ չեն, որոնք որ այլևս անդառնալի սխալներ, կորուստներ եւ այլն։ Մնում է ուղղակի հավաքվենք, ես սիրում եմ այդ խոսքը ասել, թևքներս քշտենք ու անցնենք գործի, փոխանակ, ինչ ասեմ, ես մի խոսք կար, որ ես շատ համամիտ եմ, հատկապես ես եթե փորձում եմ ինձ ներկայացնել իբր, այսպես ասեմ, մտավորականության, մտավորականը պետք է լինի առողջ քննադատող, բայց նվնվացող չլինի, մտավորականը վհատվող պետք չլինի, որպեսի վարակի նաև մնացածին, թե չէ վհատվելով ամեն ինչ սև է, ամեն ինչ բան է, այդպես դա ճիշտ չեմ համարում, դա ճիշտ չեմ համարում։ Այն կան եւ ամենակարևոր բանը, այս հանրապետությունը ունի շատ առողջ կենսունակ տարեր, որի վրա պետք է կառուցել ամենալավը։ Իսկ ասածս նորից եմ կրկնում, մեր կապարանոցի, որովհետեւ այս հանրապետությունը 25 տարվա մեջ արդեն որ երրորդ մարտա հարավերն է կարողանում դիմակայել, անգո մեռած ոչ մի կենսունակ տար չունեցող պետությունը, որը փորձում են մեզ շարկել այդ ելեմ կրկնում հիմքից սխալ, հիմնի վեր սխալ այդ միտքը, դա կրկնում եմ սխալ է, որովհետև այս հանրապետությունը ունի, այս պետականությունը իր հիմքում ունի շատ առողջ տարեր, որոնց վրա պետք է կառուցել դրականը, հենվելով դրականի վրա, թե չէ բացասվելով միայն այսպես մերժելով նիհիլիզմով ոչինչ նորը չի կառուցվի։ Պետականության հիմքում ընկած առողջ տարերից մեկն էլ միասնականությունն է։ Պատերազմում հաղթում է բանակը, ոչ թե զինվորը, իսկ հաղթանակը բոլորինն է, առաջին հերթին մարտնչող զինվորինը։ Ասում են ժողովրդական զանգվածները անթիվ զրոներ են եւ նրանք որակ են կազմում, երբ նրանց դիմացը կանգնում է միավորը, մեկ միավորը։ Հիմա եթե փորձեմ այսպես մի քիչ տեղայնացնել, չմերժելով անհատականությունը, չմերժելով անհատի դերը, այնուամենայնիվ ես կարծում եմ, որ այդ ժողովրդից դարերով եկած հայտնի բան հավաքական ուժի մասին, այդ որը հանճարեղորեն ձևակերպեց վերջնական տեսքի վերեց Երիշե Չալենցը, ոչ մի ուժ չի դիմանա, եւ անհատի եւ թիմի հաջողված համագործակցության արդյունքում նույնիսկ ֆանտաստիկ արդյունքներ կարող են բերել, այնպես որ անհատը եւ թիմը դրանք անբաժանելի իրողություններ են։ Կանաչ խաղակ իմ Վանաձոր, դու դեռ պիտի ծաղկես, դու սոպայծար քո ապագան, ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ ես։